Գոյամարտ սերիալը շարունակում է ոչ միայն պահել իր բարձր ռեյթինգն, այլ նաև ակտիվորեն զարգանալ, ներգրավելով նոր կերպարներ և նոր սյուժետային գծեր։ Վերջին հայտարարությունը սերիալի սցենարիստ և պրոդյուսեր Դիանա Գրիգորյանի կողմից իսկական աղմուկ է բարձրացրել սոցցանցերում։ Նրա հրապարակած հայտարարությունը վերաբերում է քասթինգին, սերիալի դերասանական կազմը համալրելու նպատակով։ Հստակ նշված է, որ փնտրվում են 25-ից 35 տարեկան մարզված բարձրահասակ դերասաններ։ Սա արդեն ինքնին հուշում է, որ նոր կերպարը կամ կերպարները լինելու են ոչ սովորական, այլ ֆիզիկապես ուժեղ, գուցե նաև մարտական հմտություններով օժտված, հավանաբար բռնցքամարտիկներ։ Այսպիսի պահանջներն անմիջապես կապվում են սերիալի ընդհանուր թեմատիկայի հետ։ Գոյամարտն արդեն իսկ ունի բռնցքամարտի, պայքարի, ուժի և դիմակայության գծեր, և նոր կերպարի ներգրավումը կարող է ավելի խորացնել այդ ուղղությունը։ Հարց է առաջանում, ով կարող է լինել այս նոր կերպարը։ Տարբեր վարկածներ արդեն ակտիվորեն քննարկվում են հեռուստադիտողների կողմից։ Առաջին տարբերակը նոր հակառակորդ։ Շատ հնարավոր է, որ սերիալում հայտնվի նոր ուժեղ կերպար, որը կապված կլինի ռինգի, սպորտի կամ նույնիսկ քրեական աշխարհի հետ։ Նա կարող է դառնալ Լեոյի կամ Վովայի մրցակիցը, կամ էլ Հունանի համար աշխատող մեկն, ով կփորձի վերահսկել իրավիճակն ուժի միջոցով։ Երկրորդ տարբերակը պաշտպանող կամ դաշնակից։ Հաշվի առնելով, որ սերիալում արդեն իրավիճակը լարված է և վտանգավոր, նոր կերպարը կարող է հայտնվել որպես մեկն, ով կկանգնի գլխավոր հերոսների կողքին, օրինակ մարզիչ, թիկնապահ կամ մարդ, ով անցյալից կապ ունի ընտանիքի հետ։ Երրորդ և ամենահետաքրքիր տարբերակը կապն է անցյալի հետ։ Հնարավոր է, որ նոր կերպարը կապ ունի այն հին իրադարձությունների հետ, որոնք տարիներ առաջ են տեղի ունեցել և որոնց մասին հիմա աստիճանաբար բացահայտվում է ճշմարտությամբ։ Այս դեպքում նա կարող է բերել շատ կարևոր ինֆորմացիա, որը կփոխի ամբողջ պատմության ընթացքը։ Քասթինգի պայմաններն են մարզված, բարձրահասակ, և որը հուշում է, որ այս կերպարը պարզապես երկրորդական դեր չի ունենալու, նա լինելու է ակտիվ, գործող և հավանաբար ներգրավված է լինելու ֆիզիկական բախումների մեջ։ Սա նաև նշանակում է, որ առաջիկա սերիաներում հնարավոր են ռինգի նոր մենամարտեր, բախումներ, հետապնդումներ և ավելի դինամիկ տեսարաններ։ Բացի սյուժետային ենթադրություններից, այս հայտարարությունը կարևոր է նաև մեկ այլ տեսանկյունից։ Դա ցույց է տալիս, որ Գոյամարտի ստեղծագործական թիմը չի կանգնում նույն տեղում։ Նրանք փորձում են թարմացնել սերիալը, բերել նոր էներգիա, նոր դեմքեր և նոր պատմություններ։ Սա շատ կարևոր է երկարատև սերիալների համար, որպեսզի պահվի հետաքրքրությունը և շարունակի աճել։ Հեռուստադիտողների արձագանքն արդեն շատ ակտիվ է։ Շատերը փորձում են կռահել ով է լինելու նոր կերպարը, ինչ դեր է ունենալու և ում կյանքի վրա է ազդելու։ Ոմանք նույնիսկ ենթադրում են, որ այս կերպարը կարող է կապ ունենալ հենց Լեոյի հետ, որպես մրցակից կամ նույնիսկ ապագա դաշնակից։ Մյուսները կարծում են, որ նա կարող է մտնել մակունցների գիծ, ուժեղացնելով արդեն գոյություն ունեցող հակամարտությունը։ Մի բան արդեն հստակ է՝ սա քասթինգ է, և որը պատահական չէ։ Այն գալիս է հենց այն պահին, երբ սերիալը հասել է իր ամենալարված փուլին, և նոր կերպարի մուտքը կարող է դառնալ այն կայծը, որը կբերի նոր և մեծ պայթյունի։ Առաջիկա սերիաները խոստանում են լինել առավել դինամիկ, առավել ինտրիգային և լի անակնկալներով։ Ով էլ լինի նոր դերասանը, նրա կերպարը հաստատ մեծ ազդեցություն է ունենալու պատմության վրա, և հեռուստադիտողներին մնում է միայն սպասել, ով կհայտնվի և ինչ փոփոխություններ կբերի, և արդյոք նա կդառնա փրկություն, թե նոր վտանգ Գոյամարտում։ Եվ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Նշենք, որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է, այնպես որ բաց մի թողեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Իսկ Գոյամարտում իսկապես իրավիճակը թեժ է ու լարված, իսկ ով կհաղթի Գոյամարտում։ Բնության օրենքներից է գոյության պայքարում հաղթում են ոչ թե ուժեղները, այլ ճարպիկները։ Գոյամարտը կյանքի մասին է, որտեղ պայքարում են և հաղթում են նրանք, ովքեր ավելի մեծ կամքի ուժ ունեն։
Դե ինչ, սպասենք հետագա զարգացումներին, իսկ հետագա զարգացումները լինելու են անչափ հետաքրքիր։ Հեռուստասերիալում նոր զարգացումները երկար սպասեցնել չեն տա։ Ինչպես ավելի վաղ նշել էինք, շատ շուտով Էռնան պարզում է, որ Ավոն ոչ միայն սիրելի ունի, այլ նաև երեխա։ Բնականաբար դա կոտրելու է նրան։ Շատ շուտով Էռնան հայտնվելու է կամրջի եզրին, բայց ինչպես միշտ, Ինան հայտնվելու է այնտեղ, որտեղ նրա կարիքն ավելի շատ ունեն։ Նա փորձելու է օգնել Իննային դուրս բերելու այդ ծանր հոգեբանական վիճակից։ Էռնան վերադառնալու է Հունանի մոտ, քանի որ պարզում է, որ նա երեխա ունի։ Բայց ամեն ինչ շատ հետաքրքիր զարգացում է ունենալու, իսկ թե ինչի մասին է խոսքը, կիմանաք, եթե միանաք մեր ալիքին։ Նոր ու հետաքրքիր տեսանյութերը շատ շուտով։